Հայ թուրքական կինոպլատֆորմն անցկացվում է Ոսկե Ծիրան փառատոնի շրջանակներում։ Այն ստեղծվել է, որպեսզի Հայաստանի և Թուրքիայի կինոգործիչները հնարավորություն ունենան համագործակցել և միասին ֆիլմեր արտադրել։ Պլատֆորմի այս տարվա ժողովները կայացան հուլիսի 8-ից 10-ը, որոնց ընթացքում եղան անհատական հանդիպումներ, նախագծերի ներկայացումներ, խորհրդատվություն մասնագետների հետ։ Հայ-թուրքական կինոպլատֆորմը հիմնադրվել է 2008-ին, իբրև Ոսկե Ծիրան փառատոնի և Անատոլու կուլտուր հասարակական կազմակերպության նախաձեռնություն։ Սա մեր գործունեության 6-րդ տարին է և 12-րդ հանդիպումը Ոսկե Ծիրանի շրջանակներում։ Մեր գլխավոր նպատակն է, որ ֆիլմերը, որոնք կնկարահանվեն, լինեն հայ-թուրքական համագործակցության արդյունք, քանի որ այս պլատֆորմը հնարավորություն է տալիս երկու երկրների կինոգործիչներին աշխատել միասին։ Հայ-թուրքական կինոպլատֆորմի համակարգող Գոռ Բաղդասարյանը տարիներ առաջ եղել է նաև մասնակից և կարողացել է նկարել իր սեփական ֆիլմը։ Մենք պատրանքներ չենք տածում, որ մի ֆիլմ նկարելով կարելի է սահման բացել և հաշտեցնել ժողովրդին, բայց այս պահին այն ինչ որ ասենք 3-4 տարի առաջ անհնար էր համարվում, հիմա հնարավոր է դարձել ու դառնալ նորմալ պրակտիկա, այսինքն արդեն լուրջ խոշոր ֆիլմեր համատեղ արտադրվում են հայկական ու թուրքական, ու դրանք ոչ թե ուղղակի պարզապես համատեղ արտադրություն են հանուն ուղղակի համագործակցության, որպեսզի անունը դնեն հայ-թուրքական կինո, այլ իսկապես լուրջ ֆիլմեր են, որոնք լուրջ մրցանակներ են ստանում ու զգալի կշիռ ունեն, ասենք, այդ արդյունաբերության մեջ, կինո արդյունաբերության։ Նախագծի կազմակերպիչներից Չիդեն Մաթերը հպարտությամբ ասում է, որ այս մի քանի տարվա ընթացքում նրանց հաջողվել է արտադրել ֆիլմեր և գրանցել դրանց հաջողությունները։ Մինչև այս պահը մենք համատեղ արտադրել ենք 10 ֆիլմ, եւս 2-ը հետարտադրողական փուլում են։ Այդ ֆիլմերը ցուցադրվել են բազմաթիվ միջազգային կինոփառատոններում, այդ թվում Ստամբուլի կինոփառատոնի և Ոսկե Ծիրանի շրջանակներում։ Այս տարվա մեր պրեմիերան Լուսին Դինքի Սարոյան Լենդ ֆիլմն է, որը ցուցադրվեց նաև Ստամբուլի կինոփառատոնում և այժմ ներկայացված է Ոսկե Ծիրանի հայկական համայնապատկեր մրցութային ծրագրում։ Լուսինը ստամբուլաբնակ հայ է և մեզ համար մեծ ուրախություն է այս ֆիլմի նման հաջողությունը։ Թուրքիայից այս տարի 5 մասնակից կա։ Ռեժիսոր Դողան Բարանքուրտողլուն ու նրա պրոդյուսերն արդեն ներկայացրել են իրենց համատեղ նախագիծը և սպասում են արդյունքների ամփոփմանը։ Մեր ֆիլմը 1940-ականներին ապրող մահմեդական թուրք տղամարդու և մի քրիստոնյա հայ կնոջ արգելված սիրո մասին է։ Սա շատ զգացմունքային և գեղեցիկ սցենար է, որի համար արդեն գտել ենք ֆինանսավորման մի մասը և ամբողջը հավաքելու դեպքում կկարողանանք այն կյանքի կոչել։ Իսկ հայաստանցի մասնակից Արթուր Սուքյասյանն իր ֆիլմը պատրաստվում է նկարահանել Թուրքիայում։ Ֆիլմի գաղափարը հուշել է նրա թուրք ընկերը։ Իմ նախագիծը կոչվում է Մեր Ատլանտիդան, դա պատմությունը 1960-ականներին Ստամբուլում հայ որբերի կողմից կառուցած մանկատան մասին կամ այսպես ամառները այնտեղ ապրելու համար, և դրա հեղինակներից մեկը Հրանտ Քյուզելյանն էր, որ քահանա էր և այդպեսի երազանք ուներ, որպեսզի կառուցեր ճամբարը և ամբողջ Անատոլիայից հավաք քեր հայ մանուկներին, որպեսզի կարողանար հայկական կրթություն տալ, որպեսզի ինքնությունը չկորցնեն իրենց, և փաստորեն պատմություն նաև նրա մասին, թե ինչպես են և 80-ականներին փաստորեն թուրքական կառավարությունը փակում է ճամբարը, պնդելով, որ այնտեղ հայերը ասալայի զինվորներ են ապագա մեծացնում, և փաստորեն 30 տարի անց ինչպես են այս ճամբարի երեխաները փորձում չկորցնել իրենց հիշողությունները ճամբարի մասին, և փորձում են պայքարել, որպեսզի ճամբարը հետ վերցնեն։ Այս տարվա պլատֆորմի ընդհանուր մասնակիցները 10-ն են, 5-ը Հայաստան 5-ը Թուրքիայից։ Հաղթողները կլինեն 2-ը։ Առաջին մրցանակակիրն իր նախագիծը ֆիլմին մոտեցնելու համար կստանա 10,000, երկրորդը 5,000 ԱՄՆ դոլար։ Տաթևիկ Ղազարյան, Դավիթ Ավետիսյան, CivilNet։